մասին օրենքի փոփոխությունների ընթացակ արգելով պատուաներ բացված, որով կարող էին առաջարկներ ներկայացնել եւ ըստ էության առաջարկ է ներկայացվել մեր գործընկեր Համազազ Դանելյանի կողմից եւ դրանով է պայմանավորված, որ մենք հիմա արտահերթ նիստ ենք գումարել, որպեսզի այդ առաջարկը քննարկենք։ Օրակարգում ունենք ընդամենը 1 հարց, դա պետական բյուջեի փոփոխությունների վերաբերյալ առաջարկն է։ Խնդրում եմ քվեարկենք ովքեր են կողմ, որպեսզի օրակարգը հաստատենք ու սկսենք քննարկելը։ Շնորհակալություն, օրակարգը հաստատված է եւ առաջարկը ներկայացնելու համար ես ձայնը կփոխանցեմ հեղինակին Համազազ Դանելյանին։ Խնդրեմ, պարոն Դանելյան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Առաջարկի էությունը հետեւյալն է, որ մենք համատեղենք նաև քննարկել, էությունը հետեւյալն է, որ կապված է Հայաստանի Հանրապետության 2020 թվականի բյուջեի մասին օրենքի փոփոխությունների, որ գործադիրն է ներկայացրել, եւ նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախագծում ներկայացված ձևակերպումը, որ կորոնավիրուսային վարակի դեմ պայքարի համար իրականացվող միջոցառումների եւ ծրագրերի վրա ծախսվող գումարների հետ կապված, այսպես շատ ավելի լայն հնարավորություն է տրում գործադիրին, քան ունենք մենք բյուջետային գործընթացով նախատեսված, եւ նաեւ հաշվի առնելով նաեւ մեր փոքրամասնական գործընկերների մտահոգությունները առ այն, որ սա կարող է խորհրդարանի որպես բյուջեի հանրային ֆինանսների տիրոջ, որ լիազորությունների սահմանապակում ընկալվի, առաջարկել ենք ֆիքսել սահմանաչափ։ Այդ սահմանաչափը կա միշտ գործում, խոսքը 3%-ի մասին է, որ հնարավորություն է տալիս գործադիրին տարբեր ծրագրերի մինչև 3% տեղաբաշխում իրականացնել միջոցների, մենք առաջարկում ենք դա վերանայել եւ սահմանել 10%-ի սահմաններում։ Եթե կարճ էությունը սա է, ես նոր ծանոթացա նաեւ գործադիրի տեսակետին, մենք կարծում եմ առիթ կունենանք քննարկել, որ հասկանանք էությունը։ Շնորհակալություն։ Ես կուզենայի ճիշտ ասած անդրադառնալ հարցին ներկայացված նախագծի համատեքստում, իսկ ներկայացված նախագծում հետևյալ տրամաբանությունն է դրված, ոչ թե սահմանափակումները, ինչպես երեք մեր ընկալմամբ հավանաբար տարընթերցման արդյունքում մեր ընդդիմադիր գործընկերները ձևակերպում էին որպես ոտնձգություն ազգային ժողովի իրավասությունների նկատմամբ, այլ ճիշտ հակառակը, հնարավորություն պահպանելով անհրաժեշտ սահմանափակումները իրականացնել համարժեք հակազդման միջոցառումներ համավարակի հետևանքները մեղմելու եւ տնտեսությունը վերականգնման տանելու ու նաեւ առաջընթաց ունենալու նպատակադրմամբ։ Եվ ևս մեկ անգամ մինչև կոնկրետ առաջարկի ըստ էության բովանդակությանն անդրադառնալը, կուզենայի նշել, թե ինչպիսի փոփոխություն ենք մենք առաջարկել։ Երեք, կարծում եմ, որ ընկալումը համարժեք չի եղել, որովհետև մենք այդպիսի մտադրություն չենք ունեցել եւ դրա անհրաժեշտությունը չունենք պարզապես, այսինքն մենք նույնիսկ դժվար է հասկանալ, թե ինչով պիտի հիմնավորվի, որտեվ եթե հանկարծ այդպիսի տպավորություն է ստեղծվում, որ կարող է մենք ինչ-որ բան փորձում ենք թաքցնել, կամ մենք մտահոգված ենք, որ եթե հանկարծ այդպիսի հնարավորություն մենք չունենանք, ուրեմն ամեն ինչ կձախողվի եւ այլն, ճիշտ հակառակը, մենք կարծում ենք, որ պետք է առաջնորդվել նրանով, ինչ-որ գրված է, ոչ թե մեր ընկալման մեր տպավորություններով, այլ ինչը, որ գրված է, իսկ գրված է հետևյալը, ուզում եմ բառացի ընթերցել, օրենքի նախագծում, այո, ուզում եմ բառացի ընթերցել այն ինչ, որ գրված է, հենց սկզբից սկսված, առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից որպես պանդեմիա ճանաչված կորոնավիրուսային վարակի դեմ պայքարի, հիվանդության հետևանքների, այդ թվում նաև տնտեսական,
չեզոքացման եւ վերացման նպատակով փոփոխություններ կատարել։ Այսինքն սա այն ձևակերպումն է, որով առաջարկվում է փոփոխություններ կատարելու հնարավորություն տալ, չսահմանափակելով չնախատեսված լրացուցիչ մուտքեր ներգրավելու, չնախատեսված ծրագրեր եւ միջոցառումներ հաստատելու հնարավորությունը։ Ընդ որում, այս նույն հոդվածի մեջ նաեւ դրվում է սահմանափակումը, թե մինչեւ ուր, մինչեւ 5% կանխատեսվող փոփոխված համախառը ներքին արդյունքի մեծության կամ բացարձակ թվերով 6,485,000,000,000 դրամի 5%-ը, որը դժվար չէ հաշվել եւ կազմում է 324,000,000,000 դրամ։ Այսինքն սա ըստ էության վերաբերում է բացառապես համավարակի հետ կապված միջոցառումներ նախատեսելու հնարավորություն ընձեռելուն։ Ոչ թե առհասարակ պետական բյուջեում նախատեսված միջոցառումների վերաբաշխման անսահմանափակ հնարավորությանն է վերաբերում, այլ վերաբերում է միայն համավարակի հակազդման միջոցառումներ նախատեսելու եւ դրա շրջանակում նաեւ արդեն հաջորդ առաջարկվող նախագծի դրույթներում էլի ուզում եմ ընթերցել կորոնավիրուսային վարակի դեմ պայքարին հիվանդության հետևանքների, այդ թվում նաեւ տնտեսական չեզոքացմանը եւ վերացման ուղված ծրագրերի ու միջոցառումների իրականացման նպատակով ընդգծում եմ չեզոքացմանը եւ վերացման ուղված ծրագրերի ու միջոցառումների իրականացման նպատակով կառավարության որոշումների հիման վրա բյուջետային վերաբաշխումներ կատարելիս գերազանցել նախատեսված սահմանաչափերը, որոնք բյուջետային համակարգի մասն օրենքում բնականոն վիճակով նախատեսված առհասարակ վերաբաշխումների կարգավորում որպես եւ տրված սահմանաչափ 3%-ը չգերազանցելու պայմանով վերաբաշխման հնարավորություն ընձեռելով կառավարությանը։ Տվյալ դեպքում խոսքը վերաբերում է միայն հակազդման միջոցառումներին, հետևաբար կարծում եմ, որ այն մտահոգությունը, որ եւ այսպես ամբողջը, որպեսի չընթերցեմ, մնացածն եւ մնաց մեկը ստեյության կառավարության պաուստային ֆոնդին է վերաբերում, խոսքը վերաբերում է միայն համավարակի հակազդման միջոցառումների շրջանակում այս սահմանաչափերը վերանայելուն։ Հետևաբար այն ռիսկը, ինչը որ այդպես մեր ընկալմամբ փակված ներկայացվեց երեք մեր գործընկերների կողմից, առնվազն գերագնահատված է մեր պատկերացմամբ, այդպիսի ռիսկ պարզապես չկա, հատկապես եթե հաշվի ենք առնում են, որ բացի այն օրենքով նախատեսված կամ առաջարկվող փոփոխություններից կա նաև օրենքի հիմնավորումը, որտեղ ներկայացված է, թե որ ուղենիշերն են մեր համար հիմք հանդիսացել այդ չափի գնահատման եւ այդ չափի ընդհանրական բաշխման համար։ Եվ այդ տրամաբանությամբ, եթե առաջնորդվենք նույն անալոգիայով, ինչ որ ունեինք բյուջետային գործընթացի շրջանակում բյուջեի նախագծի քննարկման համար կարգավորումը, սա կարելի է դիտարկել որպես բյուջեի ուղերձի բացատրագրին փոխարինող, որտեղ այլ ուղերձ եւ բացատրագիր չկա։ Իսկ այն, ինչ որ վերաբերում է կոնկրետ առանձին միջոցառումներ ներկայացնելու սպասմանը, ցավոք սրտի ես նաև դա հիմնական զեկույցի ժամանակ երեկ լիագումարն իստում ներկայացրեցի, մենք ուղղակի չունենք այդ միջոցառումների բաշխումը։ Եթե մենք ունենայինք, մենք սովորական բյուջետային գործընթացով կբերեինք, կներկայացնեինք, ասենք եկեք հավելվածների մեջ կոնկրետ այս փոփոխություններն անենք եւ այս միջոցառումները նախատեսենք, բայց քանի որ գիտակցում ենք, որ շատ էական է ոչ միայն հասցեականություն, այլ նաև ժամանակին արձագանքելը տեղի ունեցող հետևանքներին, իսկ հետևանքները դեռևս չեն դադարել եւ շարունակում են եւ հայտնի չի, թե դեռ երբ կդադարեն, դրա համար նպատակահարմար են գտել առաջարկել հենց այսպիսի նախագիծ։ Հետևաբար մեր կարծիքով այդ ռիսկը չկա։ Հիմա վերադառնալով կոնկրետ առաջարկին եւ սահմանաչափին, տեսեք ինչ է նշանակում ըստ էության առաջարկի կիրառումը։ Այլ հավասար պայմաններում, բնականոն վիճակում, կառավարությանը իրավասություններ վերապահված մինչև 3% վերաբաշխումներ անել։ Իդեպ, իդեալական կլիներ, եթե ես ընդհանրապես չլիներ, այսինքն կառավարությունը իմանար, որ ինչպես որ հաստատվել է, դա ըստ էության այդ տարվա համար քարին փորագրված կամ առնվազն փայտին փորագրված միջոցառումը եւ դրանից շեղման հնարություն չի լինելու։
Բայց մենք հասկանում ենք, որ իդեալականը դա չի, այլ իդեալականը նա է, ինչ որ հնարավոր է նաև իրականացնել, եւ հետեւաբար այդ 3% կարգավորումը մինչեւ հիմա գնահատվել է որպես թույլատրելի սահմանաչափ, որտեղ կարող է գործադիրը կատարել անհրաժեշտ վերաբաշխումներ։ Հիմա այս փոփոխության առաջարկությամբ ստացվում է, որ այդ սահմանաչափը նվազում է, որովհետեւ մենք բոլորս այս թվերով ինչ որ ներկայացված է, գիտակցում ենք, որ 150 միլիարդը 1 տրիլիոն 855 միլիարդի, որը բյուջեի ծախսային մասն է, 88.1%-ն է։ Ինչը նշանակում է, որ մենք ըստ էության 3%-ի սահմանաչափը, որը դրված է մնացած ծախսերի համար վերաբաշխման որպես հնարավորություն, նվազեցնում ենք դարձնելով 1.9%։ Սա էլ է մոտեցում։ Կարող ենք ասել, քանի որ համավարակը այսպիսի ազդեցություններ է ունեցել, ուրեմն խստացնում ենք մոտեցումը եւ այլևս սահմանափակում ենք կառավարության հնարավորությունը այլ ծրագրերից վերաբաշխում կատարելու 3%-ի չափի փոխարեն, այն դարձնում ենք 1.9%։ Բայց մյուս կողմից մենք երբ որ քննարկում ենք տարբերակները, թե ինչ գործիքակազմով կարող է կառավարությունը հակազդել մի հետևանքներին, դրանց մեջ նաև դիտարկում ենք գործող ծրագրերում վերաբաշխումները, եւ դրա օրինակներ բերվեցին, եթե չեմ սխալվում, օրինակ նույն գործողումների ծախսերը, եթե դրա անհրաժեշտությունը ոչ միայն չկա, այլ գործնականում անհնար է իրականացնել, ինչու դա չվերաբաշխվի եւ այդ միջոցները չօգտագործվեն համավարակի հետևանքները մեղմելու միջոցառումները ֆինանսավորելու համար։ Դա նշանակում է, կամ կնշանակի այսպիսի փոփոխությունը, այս լրացումը, որ այդ հնարավորությունը սահմանափակվում է։ Ես կարծում եմ, որ դա առնվազն արդարացված չի, որովհետև կարծում եմ, որ այդ 3%-ը պետքա պահպանել եւ այդ ճկունությունը, որը կար բնականոն վիճակում, չսահմանափակել եւ կառավարության հնարություն տալ, որպեսզի այդ միջոցները օգտագործվեն, եւ դրանից բացի նաեւ այս ինչը, որ առաջարկում է ոչ թե բացարձակ, այլ միայն այս կոնկրետ խնդիրը լուծելու համար։ Հետևաբար այդքան էլ համաձայն չեմ մեր ընդդիմադիր գործընկերների այն տեսակետի հետ, որ ազգային ժողովի լիազորությունները սահմանափակվում են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, եթե վերջում պարոն Դանելյան, եթե հարցեր, ելույթներ կան, խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Սողոմոնյան։ Պարոն Ջանջուազյան, ես պաշտպանում եմ իմ գործընկերոջ առաջարկը, ճիշտ եք ասում, մենք 3 քննարկման ժամանակ այստեղ նշված նախագծի փոփոխության կարևոր ձևակերպումներ կար, որը կարծում եմ դարիջում չհնչես, որ նոր դուք հնչես ռեսիկ, այսինքն իրականում նախագծում կան որոշակի սահմանափակումներ, եթե դա թվի տեսքով չի, ապա միջոցառման նկարագրությունից երևում է, որ դա պետք է սահմանափակվի զուտ ստեղծված իրավիճակով, կորոնավիրուսով պայմանավորված միջոցառումների ուղղությամբ այդ վերաբաշխումներով, բայց մի փոքր հաշվարկ իմ կողմից ներկայացնեմ, եթե մենք դուք այստեղ 15-2-ի 15-ում նշում ենք, որ դա չպետք է գերազանցի 5%-ը համախառ հնայի 5%-ը, եւ դա մոտապես դիֆիցիտի գումարի չափն է, կազմում 324 միլիարդ դրամ, դա եթե բաժանենք մեր ընդհանուր ծախսերի թվի 1 տրիլիոն 855 միլիարդի, դա չի գերազանցում 20%-ը։ Չի կարծում, որ հնարավոր է, եթե մենք 10% ենք առաջարկել, այս սահմանափակումը 20% նախատեսող առաջարկեն 20%, 20%, դա արդեն բավարարի ձեր թվին, այսինքն եթե մենք տեսնում ենք, որ այսինքն 324 միլիարդ, այսինքն տրամաբանորեն դուրս է գալիս, որ 324 միլիարդ սահմանափակում ունենք, դա մեր ընդհանուր բյուջետային ծախսերի 20%-ը չի անցնում, դա սահմանափակին որպեսզի չլինի մեր ընդդիմադիրների կոմիսիոնից, որ շատ է շահարկում, որ սահմանափակում ընդհանրապես չկա, որպեսզի այդ շահարկման տեղը առիթը չթողենք, նշենք, որ դա չի կարող գերազանցել 20%-ը, սա որպես առաջարկ։ Խնդրեմ ձեր կարծիքը այս մասով։ Ես ճիշտ ասած հարց չեմ տալիս, իմ մոտ տպավորությունն է, որ մենք այստեղ ուզում ենք այս առաջարկը անենք ու անցկացնենք, դասնենք տեքստ, օրենսդրական օրենքի մեջ տեքստ, որպեսզի սա պատասխան լինի կեղծ պնդումներին։ Նաև պարոն Սողոմոնյանը շեշտեց, որ շահարկումներից խուսափելու համար, մենք շահարկումներից խուսափելու համար կարիք չունենք տեքստեր փոխենք, մենք գիտենք, որ դա շահարկում է, ընդ որում ոչ միայն ազգային ժողովի ամբիոնից, այլ նաև տարբեր հեռուստաեթերներում, ոչ միայն խորհրդարանական անդիմություն, այլ նաև շատ տարբեր մեր սիրելի քաղաքացիներ դա մեկնաբանում են որպես
կառավարությանը լիազորություն ոնց ինչ ուզի անի։ Մենք գիտենք, չէ՞, որ դա այդպես այդպես չի։ Մենք գիտենք, թե ինչ է գրված բյուջեի այս փոփոխության տեքստում, մենք կարդացել ենք այդ տեքստը եւ գիտենք ինչ փոփոխություններ է։ Նաեւ ասեմ, հատուկ շեշտեմ, որ սահմանափակումները լինում են ոչ միայն թվային, այլ նաեւ ոլորտային, այստեղ կոնկրետ նշված է, որ սա մի միայն կորոնավիրուսի հետ կապված ծախսերին վերաբերվում, վերաբաշխումներին վերաբերվում, դա էլ է սահմանափակում, այսինքն սահմանափակում է ծախսային բնույթով, ոչ միայն տոկոսային թվերով։ Տոկոսայինի մասին, եթե անհրաժեշտություն լինի, ես ազգային ժողովի ամբիոնից կասեմ, եթե ես առաջարկը վերջ-վերջո ասեմ, ուղղակի ես ուզում եմ ասել, որ ես կարծում եմ մենք կարիք չունենք այստեղ հավաքվելու, որպեսի օրենքի մեջ տեքստ գրելով փորձենք մի բանի դեմ առնել, ինչին մենք ինքներս այս հանձնաժողովի նիստում անվանում ենք շահարկում, կեղծ պնդում եւ պարոն Ջանջուղազյանը ասում է տարանկալման արդյունք, ես դրա դեմ չհամամիտչեմ, ես կարծում եմ, որ մեր խորհրդարանական եւ արտախորհրդարանական անդիմության բոլոր ներկայացուցիչներն են լավ են ընկալել են, ուղղակի մենք պետք է նաեւ սանը բռնումով մոտենանք, այդ մարդիկ ուրիշ ինչով զբաղվեն, այդ ամբողջ հարցը, ժողովուրդ ջան, մենք ինչքան էլ փորձենք այս ամեն ինչին անդրադառնալ, դա կեղծ ժամավաճառություն է դառնում։ Շնորհակալություն նախագծին դեմը։ Առաջարկի դեպքը կապված է։ Պարոն Մյուխանյան, եթե տենց վստահացում եք, որ գիտեք, թե ինչ է գրված, ինձ հետո երկնիստից հետո բացատրեք, թե ոնց է վերաբերվում են հանգամանքին, որ օրինակ հիմնավորման մեջ մի թիվ է գրված, առաջարկին պատասխանված այդ նույն թիվն է գրված, կոնկրետ 150 միլիարդը, բայց երբ որ քննարկման մեջ բան ենք անում, գալիս է դրա կրկնապատկից ավելը, որ կարող է այս որոշմամբ կառավարությունը հնարավորություն տալ միջոցներ տնօրինել, ընդ որում միջոցներ տնօրինել այն եղանակով, որ չի ենթադրելու, օրինակ, դրա տակ այնպիսի հիմնավորումներ եւ ցուցանիշներ, որ մենք ցանկացած այլ միջոցների ծախսման դեպքում, հանրային ծախսման դեպքում ակնկալում ենք, որ լինել։ Ես 2-3 հատ հարց ունեմ պարոն Ջանջուղազյանի, եթե որ մենք պարզապես առաջինը հենց տեսեք, այդ 5% ավելացնելու մասին, որ խոսեցինք 300 միլիարդից ավելի մասին, մինչդեռ հիմնավորման մեջ գրած է 150 միլիարդ, և հիմա մենք առնդրադառնում ենք կատարում այդ 150 միլիարդին, եթե տրամաբանությունը այնպեսին է, որ այս պահի դրությամբ 100 միլիարդ, եւ մենք չենք բացառում, որ վաղը ավելացնել անհրաժեշտություն կլինի, դա էլ պետք է ֆիքսված լինի, և երկրորդ հարցս վերաբերում է այն հաշվարկի, որ դուք արեցիք և ասեցիք, որ փաստորեն այս առաջարկը ընդունելի պարագայում 1.9% միջոցներ կարողանան վերաբաշխվել տարբեր ծրագրերի միջև։ Այդ պարագայում, եթե ես մաթեմը ճիշտ եմ հասկացել, եթե օրինակ լինի 12.1%, ապա մենք ունենանք ձեր ակնկալած գումարը 150 միլիարդը պլյուս 3%-ի այդ ազատությունը, որ այսօր էլ կա եւ էլ, եթե ճիշտ հասկացա ձեր խոսքից, ֆիքսված օրենքում եւ շարունակում ունենա։ Մի, բայց միջև ձեզ մի ես փորձեմ նաև ես էլ ելույթի նման հարցադրումներ ներկայացնեմ, առաջինը կարծում եմ, որ ամեն դեպքում մեր հավաքի արդյունավետությունը ման երկբայ է, հենց մենակ եմ, որ մենք հիմա խոսում ենք և հավելյալ տեղեկացնում ենք, որ իրականում խնդիր չկա, բայց մենք փորձում ենք այդ աներևութական խնդիրների մասով որևէ կաշկանդվածություն չունենք և պատրաստ ենք կամերաների առաջ նստենք, քննարկենք այս հարցը, սա եւս կարևոր է, որտեվ եթե մենք ունենանք մի գաղտնի նպատակ, գաղտնի հետի մտքեր, ապա այս քննարկումը տեղի չեն ունենա։ Շատ լավ է, որ մենք հավաքվել ենք և քննարկում ենք, և շատ լավ է, որ նաև մեզ միացավ։ Ինչի՞։ Ուրեմն առաջարկությունը, երբ որ բյուջեի մասին ժամանակահատվածը տվե, երբ որ աշխատակազմը բյուջեի մասին առաջարկությունը տվե, ժամանակը ավարտվել է 7:30։ Չէ, ես ոնց պետք է իմանայի, որ ժամը 10-ին իստա։ Ինչպես եք մնացած դեպքերում իմանում։ Ժամանակ կա, ցանկ։ Չի,
ճիշտ է, բայց էսի արտահերթ հենց նիստերը դրանով են պայմանավորված, որ արտահերթ ռեժիմում են։ Շնորհակալ եմ։ Նախ ուզում եմ պարզաբանում տալ թվերի հետ կապված, որտեվ կարծում եմ, որ եթե այդպեսի ընկալում կա, որ թվերը տարբեր են, ուրեմն հաստատ պարզաբանման անհրաժեշտություն կա։ Ուրեմն 150 միլիարդը վերաբերում է փաթեթին, որը կառավարությունը նախատեսում է հակազդման միջոցառումներ ֆինանսավորելու համար։ 324 միլիարդ դրամը վերաբերում է բյուջեի դիֆիցիտին։ Եվ հետևաբար բյուջեի դիֆիցիտը հետևանք է այն եկամտների և ծախսերի կանխատեսումների, որոնք էլ իրենց հերթին, մասնավորապես եկամտային մասով, հետևանք են վերանայված ամախառ ներքին արդյունքի կանխատեսման։ Եվ տրամաբանական է, որ 324 միլիարդ դեֆիցիտ կարող է լինել, բայց այդ նույն ժամանակ 150 միլիարդ դրամ կարող է նախատեսվել օգտագործելու հակազդման միջոցառումների համար։ Այստեղ թվերի տարբերությունը ամբողջությամբ բացատրելի է, այսինքն չկա որևէ անհամապատասխանություն։ Այդ 324 միլիարդ դրամը ստացվել է հաշիվ նրա, որ կանխատեսվել է հարկային եկամտների մոտ 169 միլիարդ դրամ պակաս ստացում, իսկ դա էլ հետևանք է նրա, որ ամախառ ներքին արդյունքի ավելի փոքր մեծություն է անվանական արտահայտությամբ կանխատեսվում, քան բյուջեյով նախատեսված է։ 7.095-ի փոխարեն կանխատեսվում է 6.485 միլիարդ դրամ, և դրանից բխող նաև հարկային եկամուտներն են, որոնք արդյունք են ամախառ ներքին արդյունքի ըստ էության։ Ծախսերի մասը առաջարկվող փոփոխությամբ ըստ էության պահպանվում են գրեթե նույն մակարդակի վրա։ Ինչու եմ ասում ըստ էության, որտեղ 5 միլիարդ դրամով ճիշտ է փոքր ցուցանիշը առաջարկված փոփոխությամբ նախատեսվում, բայց մենք բոլորս գիտենք, որ նախորդ տարիներին մենք ունեցել ենք ծախսերի համատարար ցածր կատարման իրավիճակ, և այս տարին ամեն չկատարած ծախսը ավելի մեծ արժեք ունի ըստ էության, քան անցյալ տարիներին։ Միշտ ինքը մեծ արժեք ունի, որտեղ այդ չկատարած ծախսը նշանակում է շեղում նախագծված հարկաբյուջետային քաղաքականությունից, հետևաբար նաև շեղում, օրինակ, նույն ենթակառուցվածքային ներդրումներից, որը հարկային ներդրումություն տնտեսական աճի պոտենցիալին նպաստող առաջին գործոնն է կամ գործոններից մեկն է։ Հետևաբար, այդ 324 միլիարդը հետևանք է վերանայված բյուջետային շրջանակի 161 միլիարդ դրամի փոխարեն, մենք կանխատեսում ենք, որ կունենանք 324 միլիարդ դրամ, որը ամենևին հակասության մեջ չի 150 միլիարդ դրամ հակազդման միջոցառումներին ուղղելու մտադրության հետ։ Այդ հիմնավորման մեջ ներկայացված է սա, իսկ վերադառնալով արդեն նախագծի վերաբերյալ առաջարկին, ես կարծում եմ, որ այստեղ հարցը այդ թվաբանության մեջ չի, դա 81% գումարած եւս 3%, եթե նշանակում է, օրինակ, 11.1% լինի, մենք կունենանք այն նախորդ վիճակը կամ ոչ, իսկ եթե օրինակ անհրաժեշտություն ծագի վերաբաշխումը անել ավելի շատ եւ այն պատճառով, որ ես համավարակի հետևանքով մեր ծախսային ծրագրերում նախատեսված, օրինակ, այնպիսի բաներ, ինչպիսիք ենթադրենք սարքավորների ձեռքբերման հետակապված կարող են հետաձգվել, մենք դա անենք, թե չանենք։ Մեր կարծիքով անենք, որովհետև երբ որ ասում ենք այդ հնարավորությունը տրվի, միայն մի նպատակով ենք ասում՝ համավարակի հետևանքների հակազդման միջոցառումները ֆինանսավորելու համար։ Մենք չենք ասում, որ մենք այդ հնարավորությունը օգտագործենք, որպեսզի վերաբաշխենք և օրինակ չկատարենք այն մնացած պարտավորությունները, որոնք օրենքով կամ այլ իրավական ակտերով նախատեսված են և բյուջեի մաս են։ Մենք ասում ենք, միայն այն մասով այս սահմանափակումներից գերազանցելու հնարավորություն տվեք, որոնք կապված կլինեն համավարակի հակազդման միջոցառումներին։ Եվ ոչ միայն ասում ենք, այլ նաև այդպես ձևակերպել ենք, այսինքն այն, ինչ որ գրված է օրենքի նախագծում, մեր կարծիքով ընդհանրապես երկմտելու տեղ չի տալիս, բայց որ դա կարելի է տարբեր ձևակերպումներ իհարկե տալ տարընթերցման կամ ընթերցման, բայց ոչ այդպես համարժեք մեկնաբանության, և այդ շարքը կարելի է շարունակել մինչև հասնելով չարամտորեն շահարկելուն կամ ավելի խիստ ձևակերպումների, դա արդեն ընդամենը մեկնաբանության տիրույթում է։ Բայց եկեք առաջարկում եմ առաջնորդվենք ոչ թե մեկնաբանություններով, այլ կոնկրետ ձևակերպված
դրույթներով, եթե մենք այդտեղ խնդիր կտեսնենք, որևէ խնդիր չկա, ուզում ենք սահմանափակենք, սահմանափակենք, այստեղ հարցը այդ կներեք այդ ձևակերպման համար առևտրի մեջ չի, էլի դա լինի 10%, 20%, թե 30%, մենք այդպեսի խնդիր չունենք մեր առաջ դրած, մենք չենք կարծում, որ հիմա մենք կարիք ունենք ավել բան հիմնավորելու կամ ավել բան ներկայացնելու, քան իրականությունն է, իսկ մենք իրականությունը անմնացորդ ենք բացահայտում, հիմա եթե ասում եք, որ այդտեղ այդ ռիսկը այնուամենայնիվ գեներացվում է, պետք է ասեք ինչպես, որտեվ այդ նշանակում է, որ մենք ձեզ կամ կարող է թվալ, որ մենք գիտենք ճշգրիտ նկարագրությունը այդ ամենի, բայց չենք ներկայացնում, այսինքն մենք օրինակ կարող ենք այդ հավելվածները ներկայացնել, միջոցառումներ հստակ ընդեղ սահմանել և բերել, ասել, որ այս ուղղությամբ ենք պատրաստվում, բայց չենք անում, ես պետք է, եթե այդպես է դպարությունը, պետք է ասեմ, որ ոչ, չունենք դա։ Հեղինակին ու ես պարոն Ջանջուազյան, խնդրեմ ինձ նկարագրել սցենար, հիպոթետիկ սցենար, որ հունիս ամսին անհրաժեշտություն են լինում, այս 150 միլիարդ արդեն տեղաբաշխված արդյունավետորեն, կամ նպատակային անհրաժեշտություն է լինում, չգիտեմ, ևս 50 միլիարդի կամ 150 միլիարդի ծախսեր իրականացնելու, միջոցներն է, չգիտեմ, այլ տողերի ցանելու հնարավորություն ուստեղության չեն կարող բացառիչ, որ ամբողջ բյուջեն դա աշխատավարձ է և ֆիքսված, այսինքն կարող է ենթակառուցել կապիտալ ծախսերից, ինքը կարող է այդ ժամանակ կառավարությունը ինչ քայլեր է ձեռնարկում, գիտեք, այդ մոտավորապես նման է նրան, որ ես կարողանայի կանխատեսել, թե ինչ զարգացում է լինելու ունենալու, որպես հիպոթեզ ցանկացած զարգացում կարող է տեղի ունենալ առանց որևէ բացառության, որպես եթե հիպոթեզ ենք վերցնում, չեք կարող որևէ ամենաերևակայելի և ամենաֆանտաստիկայի ժանրից հիպոթեզը կարող է տվյալ դեպքում, որտեղ հենց ամբողջ առանձնահատկությունը այս իրավիճակի նայա, որ հնարավոր չի կանխատեսել, հնարավոր եթե լիներ կանխատեսել, մենք կքննարկեինք, ասեինք, պարոն Ջանջուղազյան, ես հասկացել եմ, որ հնարավոր չի կանխատեսել, ես ինքս էլ դա ասել եմ, խոսքը դրա մասին չի, խոսքը շատ կոնկրետ օրինակի հիման վրա անհրաժեշտությունն է հասկանալ, թե կառավարությունը ինչ լիազորություններ, հնարավորություններ ունի և ազգային ժողովի դերը այդ դեպքում որն է, 150 միլիարդ ենք մենք ստեղ ֆիքսում, ընդ որում ոչ թե նախագծում, այլ հիմնավորումներում անուղակիորեն արդեն այդ 5%-ից հանելուց, ևս 50 միլիարդի անհրաժեշտություն ունի կառավարությունը հրատարակ, և դրսի վարկ չի, որ բերի ազգային ժողովում, այլ իր բյուջեի ներսում եղած միջոցների տեղաբաշխման փոփոխությամբ, ինչ քայլեր պետք է ձեռնարկվի այս փոփոխություններից հետո, կառավարության որոշումներով պիտի վերաբաշխումներ կատարվի, այսինքն մենք այդ համառաչափը գերազանցում, այս փոփոխությունները եթե հենց այսպես ընդունվի և այդ առաջարկվող փոփոխությունները կապված լինեն համավարակի հետևանքների հակազդմանը, մենք այս փոփոխության պայմաններում չենք գերազանցի, իսկ եթե դուք ձեր առաջարկած տարբերակով դա 10% կամ 11.1% լինի, այդ դեպքում ստիպված կլինենք գերազանցել, այո, այո, եւ այդ ժամանակ ի՞նչ տեղի կունենա ազգային ժողովի քննարկման անհրաժեշտություն կլինի, չէ՞, ազգային ժողովի քննարկման անհրաժեշտություն անկախ ամեն ինչից լինելու է, նույնիսկ եթե այդ սահմանաչափի մեջ է լինում, դուք շատ լավ գիտեք եւ մասնակցել եք այդ հաշվետվությունների քննարկմանը, եթե նույնիսկ սահմանաչափի մեջ է լինում, այդ հարցը դուք տալիս եք, չէ՞, բայց ժամանակը նա կարևոր գործառույթի իրականացման տեսակետից, այսինքն դուք ուզում եք կանխել ինչ-որ մի բան, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, ազգային ժողովի գործառույթները կամ կառավարության գործառույթները կարծեք թե չեն փոխվել, այդ կառավարությունն է իրականացնում գործադիր ֆունկցիան, և հետևաբար հիմա մեկ տարի անց, կես տարի անց, ինչ պարբերականության, որ կուզեք հրավիրեք, հաշվետվություն կլսեք կատարված միջոցառումների վերաբերյալ, դրա նկատմամբ ձեր վերաբերմունքը կարտահայտեք, այսինքն գործիքակազմը հոչի նվազել, այս ինչը որ առաջարկվում է, առաջարկվում է որոշակի տրամաբանությամբ, պարոն Սողոմոնյան, բայց փորձենք անձամբ, պարոն Ջանջուղազյան, մենք ընդունում ենք, որ կառավարության իրավասությունը իրականացնել բյուջեին կատարել, բայց մենք էլ մեր իրավասությունը գիտենք որպես օրենսդիր մարմին, եթե մենք խնդիր տեսնենք, որ ձեր կոմից մյուս անգամ գալու մասով, այսինքն ամենաշատը դա մեզան հեղություն, եթե դուք կառավարությունից մի մարդ հաստ է գալիս իր ժամանակը ծախսում և այլն, ապա մենք ամբողջ օրենսդիր մարմինն է զբաղվում այս գործընթացով, այս պրոցեսով, մենք խնդիր չենք տեսնում, եթե մենք ծախսատար պրոցես լիներ կամ տարբեր
երկրներում ունենք, այսինքն դուք եթե Ամերիկա պետքա գնայիք այդ ներկայացնել նոր փոփոխություն ներկայացնել, դա ուրիշ բան է, բայց օրենսդրին մարմինը միշտ է պատրաստ, նույնիսկ արտահերթ ռեժիմով ցանկացած փոփոխություն վերել ու քննարկել, այսինքն այս մասով ձեր անհանգստություն, որ անորոշության ռիսկը մեծ է, իմ կողմից անհասկանալի է, մեծ է, այս դրա համար գործիքակազմ կա, եթե կտեսնենք այլ ռիսկեր կան, որոնք բացի այս կորոնավիրուսով այս հատկացող գումարի մասով կարող է խնդիր լինի, այլ նույն դիֆիցիտի, չէ՞, մեծացման մասով, այսինքն եթե խնդիրները բարձրացան, նշանակում է հնարավոր է մենք ավելի շատ պարկ ներգրավենք, ուզենք չուզենք պետք է էլի վերանայենք, այդ դեպքում կարծում եմ ճիշտ կլինի այդ չափը սահմանենք ու միշտ էլ այդ անորոշության պայմանավորված մենք պիտի գործենք, բանա, լուծումներ գտնել ստեղծված իրավիճակում, հեսա։ Ջան Ջովասյան, եթե հնարավոր է ձեր դիրքորոշումը սահմանաչափը վերանայել, բարձրացնելու դեպքում, եթե դա ինչ-որ առումով երկու կողմեն երկուստ եք բավարարող հնարավորություն է, քանի որ ձեր դուք եք որպես այս առաջարկի հեղինակը, հետևաբար ձեր կարծիքը վճռորոշ դերակատարում ունի, քանի որ դուք եք ծախսելու այդ իրավունքը ըստ էության տնօրինում և իրականացնում։ Հիմա եթե սահմանաչափերի բարձրացումը Աստված մի արած է, սահմանափակում է, բայց դրանից շրջանցելու, այսինքն մեծանալու դեպքում մենք ևս մեկ անգամ ստեղ գալու ենք հավաքվենք, մենք դեմ չենք, պատրաստ ենք դրան հավաքվենք, քննարկենք, փորձենք մասնակցային դարձնել, բայց եթե այդ դա ձեր ճկունության վրա կարող է մեծ էական ազդեցություն ունենալ և այդ մի հավելյալ հավաքը լրջագույն խնդիր լինի, ապա խնդիր չի, ոնց դուք որպես առաջարկության հեղինակ համաձայնվեք, մենք պատրաստ ենք վերանայել 10-ի փոխարեն 20, բայց որպեսզի կառավարելի ձեր համ ձեր ճկունությունը լինի, համ նաև հնարավորություն լինի եւս մեկ անգամ ձեզ հյուրընկալել մեր հանձնաժողովում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ճիշտ ասած, հարցի այդ ձևակերպումը արդեն խնդրահարույց է, որովհետեւ ամենևին խնդիրը նրանում չի, թե ևս մեկ անգամ գանք, թե չէ, ուզում եք ամեն օր աշխատանքի գնալուց առաջ գանք ազգային ժողով, հետո կամ գնանք, կամ չգնանք, հարցը բացարձակ դրա մեջ չի, հարցը նրանում է, որ մենք հիմա ինչ խնդիր ենք փորձում լուծել, մենք փորձում ենք լուծել այն խնդիրը, որը գոյություն չունի ըստ էության, և եթե ուզում ենք, որ դա վերածվի այդ խնդրի լուծման իմիտացիա, եկեք լուծենք, որտեղ հիմա մենք ինչ ռիսկ ենք կառավարում սրանով, ասում ենք համավարակ կա, թե չկա, ասում ենք կա, ասում ենք այդ համավարակի պայմաններում անհրաժեշտ է հետևանքների հետ կապված միջոցառումներ իրականացնել, ասում ենք այո, ասում ենք կա ռիսկ, որ այդ միջոցառումներն իրականացնելիս մենք չենք մնա այն նույն կարգավորների շրջանակում, ինչ որ գործում են այսօր, ասում ենք այո, ասում ենք եկեք վերանայենք դա, մենք ենք դա առաջարկում, ասում ենք չէ, դա որ հանկարծ վերանայեք, դա իր մեջ ռիսկ է պարունակում, որովհետև դուք կարող հանկարծ այնպիսի միջոցառումներ իրականացնեք, որ հետո երբ որ մենք հաշվետվության մեջ տեսնենք, ասենք ես ինչ է կարել, բանհարմար չի, բասա կապ ուներ այդ համավարակի հետ, ես կարծում եմ, որ այս ծայրահեղությունն է, և հետևաբար ստեղ պետք է ոչ թե գտնել, փորձել, գտնել փոխզիջում այդ տոկոսի մասով, այլ երևույթի մասով, հիմա կամ համաձայնվում ենք, որ կան այս երևույթները և անհրաժեշտություն կա համարժեք արձագանքել դրանց, համարժեք արձագանքողը կառավարությունն է, կամ ասում ենք ոչ, կառավարությունը համարժեք արձագանքողը չի, ազգային ժողովն է համարժեք արձագանքողը, եկեք բոլոր միջոցառումները թող ազգային ժողովը քննարկի և որոշի, սա էլ է մոտեցում, բայց սա արդեն ուրիշ կառուցակարգ է ենթադրում և ուրիշ հարաբերություններ կառավարության և ազգային ժողովի, եթե կարծում ենք, որ հիմա պահը հասնացել է, որ մենք քննարկենք այդ կառուցակարգի փոփոխությունը, եկեք քննարկենք, բայց դա արդեն այս նախագծի հետ կապ չունի, ուղղակի կապ չունի, էլի, այս ուղղակի օրեն չի կապված այս նախագծի հետ։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, խնդրեմ։ Իմ արձագանքը հետևյալն է, առաջի երեք հարցերը պարոն Ջանջևոզյանի հնչեցրած տեղին էին, դրանց պատասխանը դրական է, կա չորրորդ հարցը, արդյոք համավարակի դեմ պայքարի շրջանակներում ազգային ժողովը պետք է ֆորմալ հնարավորություն ունենա իր տեսակետը և իր դիրքորոշումը արտահայտել լրացուցիչ միջոցներ ներգրավելու առումով, ես կարծում եմ դրան էլ է պատասխանը դրական, ես որպես այս առաջարկի հեղինակ, եթե դուք համաձայն չեք, որը կամ ընդունում եք, չեք ընդունում, որ որևէ ողջամիտ սահմանաչափ կա, ես իմ առաջարկը հետ կվերցնեմ և պարզապես ձեռնպակ կբնեմ այս դիտարկում առաջ տանելուց, բայց երբ որ դուք ձեր խոսքում նշում եք, պարոն Ջանջուղացյան, որ կառուցակարգեր փոխելու հարց է մեջտեղ գալիս, իրականում ոչ, այս առաջարկի նպատակն է եղած ստատուս քվոյի տրամաբանությունը պահպանել, իսկ ձեր բերած առաջարկի տրամաբանությունն է
ստատուս քվոն փոխել, իսկ ստատուս քվոն այնպեսին է, որ բյուջեի տեր ազգային ժողովն է, բյուջեի շրջանակներում X գումար կա, որը տեղաբաշխում է կառավարության որոշմամբ, եւ դրանից գերազանցելու դեպքում ազգային ժողովը ասելիք ունի տեղ, այս պարագայում այդ ասելիքի հնարավորությունը զրկվում է։ Սա իմ ընկալումն է, միգուցե սխալ։ Ավելի ուշ է, հետագայում է դա լինում, հա։ Այ պահի հարցն է, էլի, այդտեղ այդ թե երբի եւ հետո խոսքը չի վերաբերում ներգրավող միջոցների, ներգրավող միջոցների համար այստեղ սահմանափակում առաջարկված է։ Խոսքը վերաբերում է օգտագործման հնարավորության սահմանափակումներին, ինչ աստիճանի ճկունություն ունենա կառավարությունը, ես կարծում եմ կարևոր նրբություն է։ Ես կառաջարկեի ձեռնպահ մնալ տուրք տալուց այն տարընթերցմանը ընկալմամբ, եւ ինձ թվաց, որ փաստարկները ներկայացրեցի, որոնք կարծում եմ պետք է որ փարատած լինեին, բայց եթե այդ հանդերձ մնացել է, այցում եմ ձեր ներողամտությունը եւ առաջարկում եմ ցնելի 150 միլիարդը լրացուցիչի մասին է խոսքը, իսկ ինչը որ մենք հիմա քննարկում ենք, եղած ծրագրերից վերաբաշխման հնարավորությունն է, այսինքն մենք դրանով կսահմանափակենք եղած ծրագրերից, ախր որ դուք իսկ երբ ավարտվելու համավարակ, ախր չի կարելի այդպեսի հարց տալ, էլ ես մենք ինչքան տոկոս է պետք ձեզ երկակատար երջանկության համար 5445 ինչպես կասեր հայտնի ստեղծագործության մեջ շուրջ հաջորդ տարի մենք ձեր հետ միասին քննարկելու ենք 2021 թվականի նախագիծը, որտեղ իրար հետ կողմնորոշվելու ենք ինչպես դնել դա, էլի, այսինքն ես չգիտեմ ուղղակի երբ է ավարտվելու սա, իրար հետ քննարկելու ենք, եթե կբերենք կտեսնենք, որ որոշակյության աստիճանը մեզ թույլ է տալիս կոնկրետ վերադառնալ նախկին վիճակին, ուրեմն կվերադառնանք նախկին, ես հակված եմ հավատալ, որ վերադառնալու ենք նույնիսկ եթե համավարակը շարունակվի, որտեղ անհնար է հավերժ արտակարգ դրության մեջ ապրել, ես է իմ ընկալումը։ Ներողություն, պարոն Սողոմոնյան, տեսեք, նախագծի հեղինակը առաջարկել է 10% շեմ, ընթացքում խոսք գնաց 12%-ի մասին, դուք առաջարկեցիք 20%, ես լսեցի նաև այստեղ 30% եւ այլն, այն որ մենք ու հենց սրանից այս խոսակցության բովանդակությունից երևում է, որ այդ տոկոսի սահմանափակումը, դա ոնց որ ինքնանպատակ լինի, այսինքն մենք նպատակ ունենք անպայման ինչ-որ թվով սահմանափակում անենք, քանի որ հստակ որևէ բան չկա, ըստ էության հենց միայն դա հիմնավորումա, նաև նախագծի հեղինակին շնորհակալություն եմ հայտնում շատ կարուցողական դիրքորոշման համար, ես պաշտպանում եմ այն գաղափարը, որ ես առաջարկ ուղակի հանենք եւ չքննարկենք, ասենք առաջ, հա, եւ չքվիարկենք, շնորհակալություն։ Սկզբանե վստահ, ինչպես վստահ ենք, այնպես էլ համոզված ենք, այնպես էլ ունենք գործիքակազմեր, ուղղակի խնդիր են, որ մենք ուզում ենք այդ գործիքակազմերի մասով որոշակյուրեն նաև ավելի հասցեական կամ ավելի արագացված ազդեցություն ունենալ, բայց հասկանում ենք, որ դա նաև որոշակյուրեն հատկապես կորոնավիրուսով պայմանավորված ճկունության հնարավոր խնդիրներ կարող է ստեղծել, եւ այդ դրա առումով կարծում եմ առնվազն այս քննարկումը խոսում է նրա մասին, որ մենք աշխատանքային կարգով ամիսը 1 պետք է ակնկալեն կորոնավիրուսով պայմանավորված ծախսերի հաշվետվության քննարկում հենց այս հարթակով։ Սա ավելի լավ գործիք է հարության համար, որպեսզի մենք ձեռքը պուլսի վրա պահենք, քան սահմանաչափերով այդ ձեր վարքագիծը, այսպես ասած, կանոնակարգելը։ Մենք ձեր վարքագծի արդյունքները կփորձենք ստեղ քննարկել եւ ներկայացնել հարությանը։ Շնորհակալություն։